Իրանի բնակչությունը միատարր չէ, այն կազմված է էթնիկական եւ դավանական տարբեր խմբավորումներից, ընդ որում այդ էթնիկական խմբերի, ազգային էթնիկական խմբերի մեծ մասը պատմականորեն նրա կազմավորումը տեղի է ունեցել Իրանի տարածքում եւ հետեւաբար այդ էթնիկական խմբերի շատ դժվար է այսպես տարբերակել ազգային փոքրամասնություն, էթնիկական խմբեր եւ այլն, որովհետեւ Իրանի բնակչության կազմը ուսումնասիրելու եւ դրա առնչությամբ արկա հարցերը պարզաբանելու համար ճիշտ կլիներ այդ հարցերը դիտարկել 3 հարթության մեջ կամ 3 մակարդակներում։ Առաջինը դա կրոնականն է եւ Իրանի Իսլամական Հանրապետության սահմանադրությունը ազգային փոքրամասնություն, էթնիկական փոքրամասնություն չի ճանաչում։ Իրանի սահմանադրությամբ կան երկրի բնակչությունը բաժանվում է, այսպես ասենք, մահմեդականների եւ ոչ մահմեդականների, ավելի ճիշտ կրոնական փոքրամասնությունների։ Սա ունի իր պատմական նաեւ պատճառները։ Դեռ իսլամի ընդունումից հետո, այնուհետև Սեֆյանների դարաշրջանում շիիզմը որպես պետական կրոն ընդունումից հետո այս կրոնական գործոնը, հատկապես շիայական գործոնը ամրանում է իրանական հասարակության մեջ եւ արդեն հետագա դարերի ընթացքում այդ պատմական զարգացումների արդյունքում իրանցիները կամ իրանցին կամ պարսիկը նույնանում են շիայի հետ, շիայականություն, իրանականություն եւ այդ թեզը գնալով նաեւ զարգացավ եւ հիմա արդեն Իրանի գիտական շրջանակներում նաեւ այս տեսություններն է ներկայացվում պարսկերենով իսլամիատ, իրանիատ կամ մելի մազհաբի, որը ազգայնական, կրոնական այս միաձուլումը կա եւ շատ հաճախ հիմա աշխարհում էլ, այսինքն պարսիկ ասելիս հասկանում են առաջին հերթին շիաներին։ Դրա համար այդ կրոնական մակարդակում շատ դժվար է այսպես տարբերակել, հասարակությանը ըստ էթնիկական խմբերի, որովհետեւ նրանք ընդհանուր մեկ ընդհանրության մեջ մահմեդականներ են։ Այդ նույն բնորոշումով նաեւ այդ ազդեցությունը տարածվեց կրոնական փոքրամասնությունների վրա, քրիստոնյա պարսկերենով մասիհի է եւ շատ դեպքերում Իրանում հայ ասելիս նկատի ունեն հենց մասիհի, ասում են նա մասիհի է, այսինքն հայ է, այսինքն նույնը շիա, պարսիկ այս միասնությամբ։ Սա առաջին այսպես ընդհանրական կրոնական մակարդակում, բայց եթե պաշտոնապես Իրանի սահմանադրությունը ազգային փոքրամասնություն, այսպես ինչպես նշեցինք, չի ճանաչում, բայց դա չի նշանակում, որ էթնիկական ազգային խմբեր չկան եւ Իրանի տարածքում բնակվում են բազմաթիվ իրանական ցեղեր, իրանական ժողովուրդներ, որոնց այս բոլորին միավորում է պարսկերենը։ Դրա համար շատ հաճախ նաև մեր ընկալումներում ընդհանուր Իրանի բնակչությանը բնորոշելիս մենք ընդհանրական ասում ենք պարսիկներ են։ Այնինչ այդ տարածքում ապրում են տարբեր ժողովուրդներ, որոնք որ յուրաքանչյուրը ունի իր մայրենի լեզուն, մշակույթը եւ այդ իրանական ժողովուրդները ընդհանուր մաս են կազմում իրանական քաղաքակրթության եւ իրանական մշակույթի, բայց դրանից զատ նաեւ յուրաքանչյուրը իր մշակույթի եւ իր լեզվի կրողն է։ Իրանի սահմանադրությամբ թեև պաշտոնական լեզուն համարվում է պարսկերենը, սակայն թույլատրվում է եւ գործնականում նաեւ մյուս էթնիկական խմբերը, մյուս իրանախոս ժողովուրդները ազատորեն իրավունք ունեն արտահայտելու եւ օգտագործելու իրենց մայրենի լեզուն, պաշտոնական լրատվամիջոցներում առանձին ծրագրերի միջոցով տեղ է հատկացվում դասագրքերում եւ այլն, բայց պաշտոնական փաստաթղթերը դրանք պարսկերենով են։ Եվ մյուսը լեզվական գործոնն է։ Այս առնչությամբ Իրանի բնակչությունը կարելի է բաժանել երկու հիմնական խմբի՝ իրանախոս կամ իրանալեզու բնակչություն եւ թյուրքախոս, թյուրքալեզու բնակչություն։ Իհարկե կան նաեւ սեմական լեզուներով խոսող ժողովուրդներ, որոնք ավելի փոքր թիվ են կազմում։ Հիմնական մենք անդրադառնանք այդ իրանախոս ժողովուրդներին եւ թյուրքախոսներին եւ մեր հիմնական թեման, որը առնչվում է Իրանի ատրպատական նահանգին եւ ատրպատականյան թյուրքերենին կամ ատրպատականին թյուրքախոս բնակչությանը։ Իրանախոս ժողովուրդներին
Ինչպես նշեցինք, միասնական իրենց ընդհանուր լեզուն, պաշտոնական լեզուն պարսկերենն է, բայց յուրաքանչյուրը ունի իր մայրենի լեզուն, թալիշներ, թաթեր, քրդեր, բելուչներ եւ այլն, որոնք որ իրենց մայրենի լեզվով խոսում եւ ստեղծագործում են։ Մյուսը թյուրքախոս ժողովուրդներն են կամ թյուրքախոս հատվածն է Իրանի բնակության, որը շատ հաճախ այսպես եւ շահարկվում է միտումնավոր եւ շատ հաճախ նաեւ չիմացության պատճառով։ Նախ պարզաբանենք այն նահանգները, որտեղ որ ապրում է թյուրքախոս բնակություն։ Դա պատմական ատրպատական նահանգն է, որը հայկական աղբյուրներում հենց այդպես վկայված կա ատրպատական եւ այս առումով մեզ հայերիս համար խնդիր չի առաջանում այս նահանգը տարբերակելիս, բայց այն պարսկերենով կոչվում է Ադրբեջան եւ գրելաձևով եւ իր արտասանությամբ նույնական է ներկայիս Ադրբեջանական Հանրապետության անվանման հետ եւ շատ հաճախ հենց այս գործոնով, այդ պատճառներով, այդ գործոնով պայմանավորված խնդիրներ է առաջանում։ Օրինակ, հաճախ մենք կհանդիպենք իրանական Ադրբեջան, Իրանի ադրբեջանական համայնք, իրանցի ադրբեջանցիներ եւ այլն, այսպիսի ձևակերպումներ, որոնք որ խնդիրներ են առաջացնում, ճիշտ կլինի, որպեսզի դրանք յուրաքանչյուրը իր տեղում ճիշտ կիրառվի։ Այդ առումով ատրպատական նահանգ եւ այդ տարածքում ապրող բնակչությունը թյուրքախոս բնակչություն է, այսինքն դրանք թյուրքեր չեն, դրանք իրանցիներ են, որոնք որ 16-17-րդ դարերից անցել են թյուրքականության, այսինքն երբ որ Իրանում Շահ Իսմայիլի կողմից ձևավորում է Սեֆյան պետությունը, այդ շրջանում պալատական լեզուն թյուրքերենն էր եւ բնականաբար դա աստիճանաբար նաեւ տարածվում է այդ տարածաշրջանում, ինչպես նախ պատմական մի շրջափուլում դասական պարսկերենը, որը Խորասանում եւս պալատական լեզուն էր, այնուհետև այն իր տարածումը ունեցավ մյուս տարածքներում։ Նույնը այս պարագայում։ Հետևաբար առաջին խնդիրը, որը պետք է ուշադրություն դարձնել եւ ճիշտ կիրառել, դա ատրպատականի թյուրքախոս բնակչություն կամ իրանցի թյուրքախոս բնակչություն այս ձևակերպումներն են, բայց ոչ Իրանի ադրբեջանցիներ եւ նորից ուզում եմ ընդգծել, նրանք իրանցիներ են, մինչեւ 15-16-րդ դարերը պատմական ատրպատական նահանգում ապրել են, խոսվել է իրանական տարբեր բարբառներով եւ լեզուներով եւ իրենց ինքնությամբ իրանցիներ են։ Եթե Ադրբեջանի պարագայում այսպես կողմնորոշումը դեպի թյուրքականությունն է գնացել, ապա Իրանի այս բնակչության շրջանում դեպի իրանականությունը։ Սա այսպես պատմական տարածքի վերաբերյալ իհարկե տարբեր շրջափուլերում այդ նահանգը վարչական բաժանումների է ենթարկվել, ներկայում ընդհանուր այս պատմական ատրպատական նահանգում արևելյան ատրպատական նահանգն է եւ արևմտյան ատրպատական նահանգը եւ արևելյան ատրպատական նահանգն էլ հենց սահմանակցում է Հայաստանին, մեզ հարևան եւ անմիջական հարևան սահմանն է եւ Արդաբիլ նահանգը, որը եւս թյուրքախոս բնակչությամբ է եւ այն 1990-ական թվականներին, որը համընկել է նաեւ Արցախյան պատերազմի այդ տարիներին, արևելյան ատրպատական նահանգը բաժանվել է երկու հատվածի, ձևավորվելով, ստեղծվելով Արդաբիլ նահանգը։ Սա պատմական ատրպատականի եւ այդ տարածքի վերաբերյալ Հիմա անդրադառնանք ընդհանուր իրանցի այդ ադրբեջանցիներին կամ նրանց թվաքանակին, չգիտեմ, խոսվում է, որ 25 միլիոն ադրբեջանցիներ են բնակվում Իրանում կամ շատ հաճախ կարող ենք նաև գիտական հոդվածներում հանդիպել, որ Իրանի բնակչության մեծ մասը թուրքեր են, ադրբեջանցիներ են, 25 միլիոն եւ հիմա նախ թվաքանակին անդրադառնանք։ Շատ այսպես ընդհանրական հաշվարկներով եթե Իրանի արևմտյան ատրպատական նահանգում 3-ից 3.5 միլիոն բնակչություն կա, որի մի մասն էլ իդեպ քրդեր են, բոլորը թյուրքախոսներ չեն կամ թյուրքախոս ազարիներ չեն։ Արևելյան ատրպատականում շուրջ 3 միլիոն, Արդաբիլ նահանգում շուրջ 1 միլիոն։ Սրանք են հիմնական տարածաշրջաններն են, որտեղ որ կենտրոնացած է թյուրքախոս բնակչությունը, իհարկե նաև Զանջան նահանգում, նաև Թեհրանում բավական մեծ թիվ են կազմում
թյուրքախոսները եւ հետեւաբար այդ գումարելով շուրջ 8-9 միլիոն է լինում եւ հետեւաբար այդ 25 միլիոն թիվը ներկայացնել ընդհանուր այսպես ասած իրանցի ադրբեջանցիների համար դա ճիշտ չէ։ Իհարկե Իրանի ամբողջ տարածքում այդ թյուրքախոսությունը տարածված է, բայց սա էլ շատ հետաքրքիր մի զարգացում է։ Օրինակ Ատրպատականում ծնված մարդը իր ժառանգները 2-3 սերունդ հետո կարող են վերագալ Թեհրանում բնակվել եւ 2-3 սերունդ հետո դառնալ պարսկախոս եւ թուրքերեն չօգտագործել։ Հիմա շատ դժվար է ասել նա պարսիկ է, այսպես ասենք, թե թուրք է։ Դրա համար այդ խնդիրները կա եւ իդեպ այդ սխալը նաեւ իրանցիների մոտ է տարածված։ Շատ հաճախ իրենց թյուրքախոս բնակչությանը անդրադառնալիս ասում են, հա դե թուրք է, երբ որ փորձում ես ճշտել հարցնել թուրք է թե թուրքախոս է, ասում են, հա դե իհարկե թուրքախոս է, իրենց ընկալումներում նկատի ունենալով որ թուրքեր են եւ դրանից շատ հաճախ նաեւ այդ շահարկումները կա եւ վերջին տարիներին նաեւ հետաքրքիր այսպես շարժում է ձևավորվել, որը արտահայտվում է տարբեր հարթակներում, տարբեր միջոցներով, մեթոդներով, գրքեր են հրատարակվում Ատրպատականը թուրք չէ, թյուրքախոս է, Ադրբեջան թորքնիստ, թորքզաբան հաստ։ Եվ այսպես փորձելով նաև հիմնավորել, որ թեև թյուրքախոս է տարածքը, բայց այդ տարածքը թուրք չէ, թուրքական չէ։